Փետրվարի 16-ից 23-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6738 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 256 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 171 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 201 անձ։ Հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 74, չամրակապված վարելու 595, առանց մանկական նստատեղի car seat-ի 18, վարելու ընթացքում ծխելու 559, վարելիս հեռախոսից օգտվելու 285, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 861 և 2567 այլ իրավախախտում։ 139 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 194-ը տեխնիկական զննություն չանցած, 35-ը լուսարձակների անսարքությամբ, 90-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 112-ը առանց ձմեռային անվադողերի։ 6 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 113 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 19102 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 343 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 234 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 602, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 24 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 143, չամրակապված վարելու 5540, առանց մանկական նստատեղի car seat-ի 281, վարելու ընթացքում ծխելու 584, վարելիս հեռախոսից օգտվելու 763, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 157, արագության գերազանցման 2439 և 5583 այլ իրավախախտում։ 428 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1006-ը տեխնիկական զննություն չանցած, 914-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 32 բեռնատար, 253-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 479-ը առանց ձմեռային անվադողերի, 38 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 116 անձ։